Դիվերսիֆիկացիա։ Եթե հետաքրքրված ես ներդրումներով, ուրեմն հավանաբար հաճախ ես լսում այս տերմինը։ Դիվերսիֆիկացիան ներդրումների տարբեր ոլորտների կամ ուղղությունների միջև բաշխումն է ռիսկերն ու կախվածությունները նվազեցնելու նպատակով։ Բայց ինչպես դա կիրառել գործնականում։ Օրինակ, ունեք Apple, Tesla, Microsoft, Nvidia, Amazon, դիվերսիֆիկացված պորտֆել է, չէ՞։ Իրականում ոչ։ Բոլորն էլ նույն սեկտորից են՝ տեխնոլոգիա։ Եթե մի օր թեքը փլվի, ամբողջ պորտֆելը կիջնի։ Լավ, իսկ եթե ունենաք Apple, Coca-Cola, Nike, թվում է, որ տարբեր ոլորտներ են, բայց դա էլ բավարար չի։ Բոլորն էլ ամերիկյան ընկերություններ են, աշխարհագրական դիվերսիֆիկացիա չկա։ Եթե ԱՄՆ-ում շուկան տուժի, այս երեքն էլ կնստեն։ Իսկական դիվերսիֆիկացիայի համար պետք են ակտիվներ տարբեր շուկաներից ու տարբեր արժույթներով։ Ավելին, եթե ապրում ես Հայաստանում, պարտադիր է ունենալ նաև դրամային ակտիվներ, օրինակ, հայաստանյան պարտատոմսեր կամ բաժնետոմսեր։ Դրա շնորհիվ կդիվերսիֆիկացնես նաև արժութային ռիսկերը ու դոլարի տատանումները քեզ այդքան էլ չեն անհանգստացնի։ Հիշիր, դիվերսիֆիկացիան քանակի մասին չի, տեսակների մասին է։ Ոչ թե քանի հատ, այլ որքան տարբեր։ Մեկնաբանություններում գրիր My Invest, որպեսզի ստանաս քո ֆինանսական նպատակներին համապատասխան, գրագետ դիվերսիֆիկացված պորտֆելների տարբերակներ անվճար։